Հոկտեմբերի 4-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկիրը կգտնվի հարավ-արևմուտքից, արևադարձային լայնություններից ներթափանցող տաք օդային հոսանքների ազդեցության գոտում, որոնք իրենց զարգացման պիկին կհասնեն հոկտեմբերի 7-ից 8-ն ընկած ժամանակահատվածում։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ վաղը հանրապետության ողջ տարածքում սպասվում է պարզ երկինք։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին բոլոր մարզերում կդիտվի առանց տեղումների եղանակ։ Ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը հանրապետության մեծ մասում կբարձրանա 3-ից 4 աստիճանով, Լոռի Տավուշում 6-ից 8 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է սպասվում հանրապետության մարզերում։ Շիրակում գիշերը կդիտվի 2-ից 6, ցերեկը 19-ից 23 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 3-ից 7, ցերեկը 18-ից 22, նախալեռնային հատվածներում գիշերը 9-ից 11, ցերեկը 21-ից 24 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 3-ից 8, ցերեկը 16-ից 20 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում անպամացությունը կցրվի, ջերմաստիճանը կտրուկ կբարձրանա, Լոռիում գիշերը սպասվում է 5-ից 8, ցերեկը 18-ից 21, Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 6-ից 9, ցերեկը 19-ից 22 և Տավուշի հովտային գոտում գիշերը 9-ից 12, ցերեկը 20-ից 23 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 3-ից 7, ցերեկը 18-ից 21, նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 11, ցերեկը 20-ից 25 աստիճան տաքություն։ Տաքանում է նաև Արարատյան դաշտում։ Արարատի նախալեռներում գիշերը սպասվում է 7-ից 11, ցերեկը 22-ից 25, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 9-ից 12, ցերեկը 24-ից 26 և Արմավիրի մարզում գիշերը 8-ից 12, ցերեկը 24-ից 26 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 3-ից 7, ցերեկը 18-ից 21, նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 12, ցերեկը 24-ից 26 աստիճան տաքություն։ Սյունիքի լեռնային գոտիներում գիշերը կդիտվի 4-ից 8, ցերեկը 13-ից 17, նախալեռնային հատվածներում գիշերը 7-ից 10, ցերեկը 16-ից 19 և հովիտներում գիշերը 12-ից 15, ցերեկը 22-ից 25 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է պարզ երկինք, առանց տեղումների եղանակ, գիշերը մայրաքաղաքում կդիտվի 9-ից 11, ցերեկը 23-ից 25 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։